Հունիսի 1-ից բնակարանների և ավտոմեքենաների արգուվաճարկը կանխիկ դրամով հնարավոր չի լինի անել։ Բոլոր գործարքները պետք է լինեն անկանխիկ։ Կառավարության այսօրվա նիստում անկանխիկ գործարքների մասին օրենքում փոփոխություն ընդունվել է։ Ըստ այդ փոփոխության անկանխիկ է լինելու նաև բժշկական բոլոր ծառայությունների դիմաց վճարը։ Իսկ վճարակետերում կանխիկով առևտուր հնարավոր է անել, եթե առևտուրը չի գերազանցում 300 000 դրամը։ Չնայած փոփոխությունն ընդունվել է, Փաշինյանը խոստովանել է, որ առևտրի կետերում անկանխիկ վճարումների հետ կապված խնդիրներ կան։ Մենք հիմա անկանխիկի հետ կապված խնդիր ունենք նաև մասնավորապես առևտրի կետերի հետ կապված, որովհետև մենք ասում ենք, որ 300 000 դրամն է այն առավելագույն ծավալը, որ կարելի է կանխիկ առևտուր անել, բայց օրինակ սուպերմարկետում կարելի է մի ժամվա մեջ 10 անգամ 300 000 դրամանոց գործարք անել նույն մարդու կողմից, որը ըստ էության դեֆորմացնում է։ Իհարկե հասկանում ենք, որ այստեղ որոշակի տեխնիկական հարցեր կան, որ պիտի կարգավորենք, բայց մենք պետք է գնանք այս ուղղությամբ։